օրվա այո քարոզարշավին, որևիցե քաղաքական նախաձեռնության չի միանալու եւ որևիցե մեկի հետ այս առումով ընդհանուր ֆորմատ չի կազմելու։ Մենք ինքներս ենք փորձելու ժողովրդին եւ մեր համակիրներին բացատրել խորհրդարանական կառավարման համակարգի դրական առավելությունները, խորհրդարանական կառավարման համակարգի անհրաժեշտությունը որպես համակարգային փոփոխությունների առաջնային քայլ։ Նաեւ պետք է հավելեմ, որ Հնչակյան կուսակցության համար առաջիկա ընտրությունները լինելու են, այսպես ասենք, փորձնական ինչ-որ բան 2017 թվականի ընտրություններին մասնակցելու առումով։ Այսինքն մենք փորձելու ենք հասկանալ, թե որքան էլեկտորատ ունենք, որքան ձայներ ունենք եւ որքան է մեր խոսքը, այսպես ասեմ, կշիռ ունի մեր հասարակության համար։ Սա է մեր հիմնական խնդիրն, այսինքն մենք գնում ենք փորձնական ընտրությունների եւ փորձնական քարոզարշավի։ Առաջիկա 2 ամսվա ընթացքում մենք փորձելու ենք մեր ձայնը հասցնել հասարակությանը Հայաստանի Հանրապետության բոլոր հնարավոր մարզերում, այսինքն որտեղ որ կարողացանք հասնել մեր միջոցներով եւ հնարավորություններով։